Դաշտավանի զույգարագիլները վերադարձել, նորից են բույն դրել, բայց սերը կարանտինի օրերին ոչ բոլորն են զգացել։ Համավարակը շատերին է իրարից հեռու պահել, մեկուսացրել դաշտավանցի երիտասարդ կավագործն ու սիրելին, որը ևս կավի վարպետ է, մեկ ու կես ամիս չեն հանդիպել։ Ես կորոնան չի վախեցնում ձեզ։ Չի։ Իրարից հեռու էլ չեն ուզում լինել։ Զույգի կորոնաստոպից հետո հիմա սերն է կորոնայի օրերին, անգամ մրցույթի են մասնակցել։ Ես առաջարկեցի լուսանկար, որտեղ ես եմ եւ նստած եմ Անի քանդակի դիմաց, որը ես էի արել կարոտից։ Հին արհեստանոցի ճակած պատերի մեջ նոր կավն է ամրանում։ Հիմա միասին իրենց տան կահկարասին կպատրաստեն։ Ճով մեր ձեռքերով պատրաստենք ամբողջը, այդպես քիչ-քիչ սկսում ենք արդեն ապսեներից, բաժակներից։ Իսկ հեշտ է միասին աշխատելը։ Առանձին է դժվար աշխատելը, միասին հեշտ է։ Առանձին տարբեր իրեր, զարդեր պատրաստել են, միասին գործը ավելի հաջող է գլուխ գալիս։ Միմյանց լրացնում, ոճավորում, պատվիրողի ճաշակն են հասկանում եւ ըստ պահանջարկի իրենց առաջարկը անում։ Հանուն հոր եւ որդվո Եվ հոգուն սրբա։ Մինչև մրգամանը չորանա, կողքի սեղանին արդեն 4 սուրճի գավաթներն են։ Շուտով կթրծվեն ու գնորդին կհասնեն։ Պատվերներ ինչքան ուզեք։ Կոնկրետ այս սուրճի բաժակներով, օրինակ այս սպիտակները պատվեր են, օնլայն պատվիրել են, պատրաստել են, որ տամ։ Սրանով հնարավոր է վաստակել տուն պահել։ Միանշանակ կարող են և տունը պահել, և հետաքրքիր պրոյեկտներ էլ անգամ անել։ Բրենդի մասին էլ արդեն մտածել են, սաղմոս կերամիկա անվանել։ Ինչի համար սաղմոս, որովհետև այստեղ արվեստանոցում միշտ սաղմոսներ են հնչում, ու երևի մեր կավե աշխատանքները ինձանից ավելի շատ են սաղմոսներ լսում։ Կավի հետ գործ բռնած երիտասարդ զույգը ուզում է քարից ամուր տուն ունենա, Տավուշում։ Հիմա միասին աշխատում, գումար են հավաքում, որ պսակադրվեն ու հիմնական բնակության տեղափոխվեն։ Իջևանի ավելի առանձնատան էլի շենքերում չեն ցանկանում ապրել, և երկրորդ տարբերակը, որ էլի մտածում ենք, Բերթի Շամշադինի տարածաշրջանն է։ Ինձ դուր է գալիս շատ, և կլիման, և մարդկությունը, չգիտեմ, ազատությունը այնտեղ։ Ապագա քարետան կավե առաջին ապսեն, գավաթն ու սկուտեղը պատրաստ են։ Ճաշակենք խաղաղությամբ։ Հայկ Նավասարդյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։